Եվ մենք այսօր մեր պետությունը թակարդից հանել ենք։ Եվ մենք մեր պետությունը թակարդից հանել ենք եւ դրել ենք բոլորովին այլ զարգացման տրամաբանության վրա։ Մենք հաղթահարել ենք մաքառման, գոյատևման տրամաբանությունը եւ դուրս ենք եկել զարգացման տրամաբանություն։ Եվ մենք հասել ենք նրան, որ ի վերջո, տեսեք, շատ են ասում, որ նախորդող շրջանում, օրինակ, մինչև 2020 թիվը եղել է խաղաղություն։ Եղել է խաղաղություն, ժողովուրդ, մինչև 2020 թվականը։ Սուտ է, չի եղել խաղաղություն, որովհետև մինչև 2020 թվականը, ոչ միայն մինչև 2020 թվականը, դրանից հետո էլ, բայց հիմա խոսում եմ մինչև 2020 թվականը, ամեն տարի Հայաստան-Ադրբեջան սահմանին մենք ունեցել ենք զոհ եւ վիրավոր։ Որտեղ եք տեսել խաղաղություն, որտեղ կան վիրավորներ։ Որտեղ եք տեսել այդպիսի խաղաղություն։ Մենք երբեք չենք ունեցել խաղաղություն։ Մենք ունեցել ենք պատերազմ,